Չի գիտեմ, որ ասենց մտածում եմ, կարող է դեպիլ արտուրիկը գնացել սանիկներիս ու են ապորինի երեխու մասին պատմելա, դրամ էլ է դիձեմ վատացելա։ Շևջան, որտենցներ հիմա եկել են մորդուտ հարցեր էին տվել։ Ա, ճիշտը, արա, բայց որ դու ուզում ես ու հեղը չարժում ես, մալադեց, աշխատում ա, բայց մի բան, չէ ին եկել է մոտս, վազելով է ին եկել հիմա մոտս։ Բիձեն հայել վատանում ա։ Արա, կարող ա, ոտները ձգացել ես անգամ։ Չնայց ուրամ ես թենց գունավոր բախտ, չէ, բիձեն իրա մեռացալով էլ Յուրիկին ուղղություն ացույց տալիս, այդ բիձեն Յուրիկի ուղեղն ա։ Շեֆ, ասում եմ, կարող իսկականից խաբար ա տվել, բիձեն էլ մեռել ա, հիմա էլ սաղ բիձով են ընկած, դրա համար մոտը չեն գալի։ Արա, կստացի, այդ երեխեք նոր են, արա։ Ովքեր, շեֆ։ Արա, դու լրիվ դեբիլ ես, նավ-նավը, նուֆ-նուֆն ու նիֆ-նիֆը, պլինտուսը, վիտուսն ու ֆրիկը, բանը, տանոն։ Ստեղ չեն, դուրս են եկել։ Մայք ես բան։